կրկին սովորել քայլել 83 տարեկանում, չվախենալ եւ գտնել բժշկի, որը նույնպես չի վախենա այդ տարիքի պացիենտին երկու բարդ վիրահատություն կատարել, ընդ որում շատ կարճ ժամանակահատվածում։ Երկու կոնքազդրային հոդերի ռևիզիա, այսինքն նախկինում արդեն պրոթեզավորված հոդերի նոր պրոթեզավորում։ Նա ինձ երկրորդ կյանք տվեց, ասում է Տիկին Լաուրան իր բժշկի, Նայիրի բժշկական կենտրոնի կոքսակլինիկայի ղեկավար Ռաչա Հարությունյանի մասին։ Բժիշկ Հարությունյանը ոչ միայն լավ բժիշկ է, այլ նաև նա լավ մարդ է, նրա բարեհամբույր ժպիտը հիվանդին բուժում է, հիվանդին հույս ու հավատ է տալիս, նրա բարձր ինքնավստահությունը հիվանդին ուժ ու եռանդ է տալիս, նա ինձ տվեց երկրորդ կյանք, խորհուրդ եմ տալիս բոլորին, գտնեն, փնտրեն և գտնեն նրան և իրենք շատ գոհ կմնան։ Բուլղարիայում բնակվող Տիկին Լաուրային կոքսարտրոզ են ախտորոշել 50 տարեկանում։ Ուներ շատ ուժեղ ցավեր, մի կերպ էր քայլում։ 23 տարի առաջ վիրահատել են մի հոդը, 16 տարի առաջ մյուսը։ Երկրորդ վիրահատությունից հետո ազդրոսկրում ցավ է ունեցել, որը գնալով սաստկացել է։ Այդ ոտքի վրա ես կայուն չէի կարողանում կանգնել և այդ ցավերը ինձ տանջում էին։ Ես երկարատև ժամանակ բուժումներ արեցի, օգտագործել եմ բոլոր միջոցները այն վերականգնելու համար, բայց դա չանցավ, ես ստիպված եղա դիմել բժիշկների երկրորդ անգամ վիրահատելու համար, որը բավականին դժվար էր։ Դիմեցի մի քանի շատ լավ մասնագետների, նրանք բոլորը հրաժարվեցին, իհարկե հիմնականում իմ տարիքի համար, ես բավականին տարիքով էի արդեն։ Բժիշկ Հարությունյանն ասում է, այս դեպքն իր բարդությամբ ունիկալ է ոչ միայն Հայաստանի, այլև ամբողջ աշխարհի օրթոպեդների համար։ Նախ հոդերն արդեն պրոթեզավորված էին, և երկու պրոթեզներն էլ տեղաշարժված, երկրորդը պացիենտը տարեց է, մի շարք առողջական խնդիրներով։ Կյանք վերադարձան մեր մոտ արդեն Իսրայելից, բոլոր բժշկական կենտրոններն էլ բավականին լուրջ ու մեծ տագնապով էին, վտանգով էին մոտեցել պացիենտին, պացիենտը դիմեց ինձ, նույնպես շատ լուրջ պատրաստելուց հետո, ամեն ինչ ճիշտ բացատրելուց հետո հիվանդը ընտրեց մեզ, ինչի համար մենք իրան շատ շնորհակալ ենք։ Առաջին ռևիզիոն էնդոպրոթեզավորումը կատարել են 4 ամիս առաջ, որից հետո Տիկին Լաուրան անցել է վերականգնողական շրջան։ Երկրորդ հոդը վիրահատել են ընդամենը 3 ամիս անց, և դա ըստ բժշկի հնարավոր ամենասեղմ ժամկետն էր, հատկապես երկրորդ հոդի վիրահատության բարդությունը հաշվի առնելով։ Պատվով դուրս եկանք, հիվանդը քայլում է, հիվանդը գոհ է, մեր համար դա լուրջ առաջընթացավ, աշխատանքը մենակ մերը չէր օրթոպեդիկ թիմի, այլ ընդհանուր հիվանդանոցային թերապևտիկ ռեանիմացիոն լրջագույն աշխատանքը իդեալական կատարվել է և ամեն ինչ նորմալ։ Տիկին Լաուրան նախորդ վիրահատությունների իր փորձը հիշելով զարմանում է, ինչպես Նայիրի բժշկական կենտրոնում կարողացան իրեն այդքան արագ ոտքի կանգնեցնել։ Այս անգամ վիրահատություններից հետո ցավ չի ունեցել, առաջինից հետո ինքնուրույն քայլել է հենց երկրորդ օրը։ Երկրորդ վիրահատությունից մեկ ամիս անց Տիկին Լաուրան արդեն վստահ քայլում է հենակով, բայց առջևում դեռ վերականգնողական աշխատանք կա։ Կրկին քայլելու հնարավորության համար շնորհակալ է ոչ միայն Հրաչյա Հարությունյանին և իր թիմին, այլև բժշկական կենտրոնի ամբողջ անձնակազմին։